Հաջորդ հարցը Արման Բաբաջանյան։ Շնորհակալություն, պարոն Շաթիրյան, ես երկու հիմնական հարց ունեմ։ Նախ ուզում եմ որպեսզի գնահատեք էթիկայի հանձնաժողովում ձեր աշխատանքը, Բարսեղյան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովում։ Արդյոք այդ աշխատանքը համարում եք արդյունավետ, արդյոք գոհ եք անձնապես ձեր ծառայությունից այդ հանձնաժողովում եւ ձեր աշխատանքի ընթացքում հատկապես ինչ է հաջողվել անել այդ հանձնաժողովում եւ եղել են արդյոք այսպես իրողություններ, որոնց նկատմամբ դուք ունեցել եք անհամաձայնություններ, բայց ինչ-ինչ այսպես պատճառներով կաշկանդված եք եղել այդ անհամաձայնությունների մասին բարձրաձայնել։ Եթե եղել եք այն ժամանակ, կարող եք հիմա գոնե դրա մասին խոսել, որտեղ մինչ օրս ես որևէ հայտարարություն այդ մասով չեմ լսել։ Եվ երկրորդ, ես ճիշտ ասած ափսոսում եմ կառավարության համար, որ ձեզ առաջադրել է այս կարևոր պաշտոնում, որովհետև կարծում եմ, որ այն ինչ դուք արեցիք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում իշխող Իմ քայլը խմբակցության կողմից վստահության քվե ստանալուց հետո դա թուլակամություն էր եւ կարծում եմ, որ դա էապես հարվածում է անձի համանդրական դատարանի դատավորի պաշտոնին հավակնող որևէ մեկին եւ ընդհանրապես ինձ համար անհասկանալի է թե ինչպես է ստացվել, որ դուք հիմա հայտնվել եք այստեղ։ Բայց այնուամենայնիվ կուզեի, որպեսզի դուք ասեիք, արդյոք կարողացաք ձեր գործընկերներից նախկին արդեն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մյուս անդամներից բարձել ձեր բնորոշմամբ տոտալ անվստահության պատճառները դուք եք այդպես բնորոշել եւ եթե իմացել եք, խնդրում եմ կիսվեք մեզ հետ։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Առաջին հարցի հետ կապված, պարոն Բաբաջանյան, ես որոշակիորեն հետևել եմ ձեր հրապարակային ելույթներին իմ հարցի առնչությամբ։ Նախ ցանկանում եմ այս բարձր ամբիոնից արձանագրել, որ որպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ, այս պահին նախկին անդամ, ինձ վստահության քվե տվել է պարլամենտը, բայց ոչ դուք։ Ինչու, որովհետև նախքան կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի թեկնածուի պաշտոնում առաջադրվելս էր, ձեր տրամադրվածությունը իմ նկատմամբ եղել է ընդգծված բացասական։ Միգուցե դա ունի օբյեկտիվ հիմքեր, սա ձեր մոտեցումներն են, անկախ նրանից համաձայն եմ, թե ոչ հարգում եմ։ Ձեր հրապարակային ելույթների շրջանակում երկու դրվագի եմ ցանկանում անդրադառնալ։ Ինձ մեղադրում եք նախորդ իշխանությունների օրոք, ներողություն եմ խնդրում, ես բնավ ցանկություն չունեի այսօրվա ելույթից քաղաքական երանգավորում հաղորդել կամ ենթատեքստ, բայց ստիպված եմ։ Աշխատել եմ նախորդ իշխանությունների օրոք եւ, այսպես ասած, հանցավոր մասնակցություն եմ ունեցել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքի եւ հարակից օրենքների ընդունմանը։ Ես այս պահին մեկ անգամ եւս հրապարակավ բարձրաձայնում եմ, որ այդ օրենքը լավն է թե վատ, անշուշտ կատարելագործման կարիք ունի։ Արժանացել է ազգային ժողովի միաձայն հավանությանը, ընդունվել է առանց դեմ ձայների։ Ինչի եմ սա ասում, որովհետեւ ես եւս ընդգրկված եմ եղել այդ նաեւ ես սա թիմային աշխատանքի արդյունք էր, անշուշտ ես սա ամբողջ բարոյական իրավունք չունեմ ինձ վերագրելու։ Այդ օրինագծերի փաթեթի մշակմամբ զբաղվող աշխատանքային խմբի կազմում։ Մյուս դեպքում, պարոն Բաբաջանյան, մեկ ուրիշ դրվագ։ Ասում եք, ես ուսումնասիրեցի էթիկայի հանձնաժողովի նախկին բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի հաղորդումը եւ որևէ դրույթ չհանդիպեցի, որի շրջանակում Էդգար Շաթիրյանը, որպես հանձնաժողովի անդամ, այս կամ այն դատավորին մեղադրել կոռումպացվածության մեջ։ Ես ներողություն եմ խնդրում, սա առնվազն սիրողական մոտեցում է, ես չեմ ուզում այլ գնահատականներ հնչեցնել, որովհետև օրենքով ստեղծված որևէ մարմնի զեկույցում կոլեգիալ հիմունքներով գործող մարմնի անդամը, սա մեթոդաբանական լուրջ խնդիր է նաև, նման դիրքորոշում չի կարող արտահայտել, սա աբսուրդ է, ներողություն եմ խնդրում։ Ինչ վերաբերում է դատավորներին կոռումպացվածության մեջ մեղադրելուն, առաջին հերթին պետք է գանք կոռուպցիա եզրույթից։ Ինչ ենք հասկանում կլասիկ իմաստով կոռուպցիա ասելով։ Եվ արդյոք, տեսեք, ես եղել եմ օրենքով ստեղծված մարմնի անդամ, դուք այս պահին քաղաքական մարմնի անդամ եք, քաղաքական պաշտոն զբաղեցնող սուբյեկտ եք, ազգային ժողովի պատգամավոր, եւ ձեր կարծիքը արտահայտելու առումով ունեք անհամեմատ ավելի մեծ ազատություն, քան այս պահին ես,
թե նախկինում ես որպես օրենքով ստեղծված մարմնի անդամ եւ այսօր ես որպես սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու։ Այս առումով մենք գտնվում ենք անհավասար պայմաններում։ Վերջին հաշվով անկեղծ լինեմ, միգուցե պետք չէր այսչափ անկեղծանալ, բայց սա էլ ասեմ, պարոն Բաբաջանյան։ Դուք ինչ գիտեք, ես չգիտեմ, սկզբունքային հարցերի հետ կապված էթիկա աշխարհի բախում ինչ դիրքորոշում եմ ունեցել այս կամ այն հարցի առնչությամբ։ Ես ձեռնպահ եմ մնացել տեսախցիկներ որսալուց, ներողություն եմ խնդրում լրագրողների առջև, չգիտեմ, աչ ու ձախ լրագրողներին հարցազրույցներ տալուց, աղմկահարույց հայտարարություններ անելուց։ Չգիտեմ սա սխալ էր թե ճիշտ, բայց պրոֆեսիոնալ տեսանկյունից այնուամենայնիվ երևի ճիշտ էր, բայց սա չի նշանակում, որ ես դրսևորել եմ անկործություն։ Քավլիցի չեմ պաշտպանում էթիկայի հանձնաժողովին, եղել են շատ թերացումներ, բացթողումներ, ոչ, բայց ես պաշտոնավարելով այդ հանձնաժողովում հակակոռուպցիոն, մասնավորապես կոռուպցիայի կանխարգելման առումով, ինքնազարգացման, ինքնակրթության առումով շատ բան եմ ստացել, նաև իմ գործընկերներից։ Ես չեմ կարող ուրանալ սա։ Ես խնդրում եմ կհիշեցնեք ձեր երկրորդ հարցը։ Արձագանք, պարոն Բաբաջանյան, արձագանքեք։ Իրով կհիշեցնեմ, պարոն Շաթիրյան, բայց խնդրում եմ չնյարդայնանալ, հանդուրժող լինել, որովհետև այն պաշտոնին, որ դուք հավակնում եք, ավելի, այսպես լայնախոհ, մեծահոգի լինելու անհրաժեշտություն կա, իսկ եթե դուք այսպես արագ նյարդայնանում եք ամենապարզ հարցադրումներից, ես պատկերացնում եմ, թե դուք ինչեր կարող եք անել Սահմանադրական դատարանում։ Եվ երկրորդ հարցը վերաբերում էր տոտալ անվստահությանը, այն ձևակերպմանը, որ դուք տվել էիք ձեր գործընկերների ընտրությունից հետո, ձեզ չընտրելուց հետո, ես ուզեցի իմանալ, դուք արդյոք փորձեցիք հասկանալ, թե որն է եղել այդ տոտալ անվստահության պատճառը եւ խնդրեցի, որպեսզի դուք այդ պատճառը, եթե գիտեք, կիսվեք մեզ հետ։ Շնորհակալ եմ ձեր հարցի համար, երկու բառով նախորդ հարցի պատասխանն ամփոփեմ ու անցնեմ ձեր երկրորդ հարցին։ Վերջին հաշվով էթիկայի հանձնաժողովի գործունեության հետ կապված դուք տեղյակ եք բավական աղմկահարույց գործերով, նկատի ունեմ այսօր դեռևս շարունակվող դատական նիստերի, այդ թվում վերաքննիչ վարչական դատարանում, ով է հանդես եկել որպես հանձնաժողովի ներկայացուցիչ։ Դուք տեղյակ եք այդ հանձնաժողովի գործունեության առնվազն վերջին 1.5-2 տարիներին, ով է համակարգել իրավապահ մարմինների հետ աշխատանքը։ Եթե տեղյակ չեք, կարծում եմ տեղին չէ այդ օրինագնահատականներ հնչեցնելը, թեև կրկնում եմ, դուք քաղաքական գործիչ եք, այս առումով մենք անհավասար պայմաններում ենք։ Ձեր երկրորդ հարցի հետ կապված, կարծում եմ տոտալ անվստահության պատճառները իմանալու անհրաժեշտությունն էր բացակայում, որովհետև ներեցեք, որ կրկնվում եմ, սա վերջին անգամ եմ այս նախադասությունը ասում, այլևս չեմ անդրադառնա, եթե քեզ ուղիղ եթերում բազմաթիվ լրատվամիջոցների ներկայացուցիչների ներկայությամբ եւ բաց քվեարկությամբ անվստահություն են հայտնում, դու այդ մարմնում, ներողություն եմ խնդրում, գուցե սխալ եմ, բայց սա իմ մոտեցումն է։ Ինձ համար գոյություն ունեն որոշակի արժեքներ եւ սկզբունքներ, որոնց վրայով պատրաստ չեմ անցնել ոչ մի պարագայում, անկախ նրանից ինձ ինչ պաշտոն է առաջարկվում։ Սա աներկբա է։